Արցախ իսկավորիր խաղային աշիվը 1000 եւ ավելի դրամով։ Ու տաժ 2 նոր Hyundai-ներից մեկ։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, մեծարգո ազգային ժողովի նախագահություն, հարգելի պատգամավորներ, հարգելի հայրենակիցներ։ Ես կփորձեմ առավելապես խոսեմ ինչ է որ օրակարգում ներառված է, դա կառավարության ծրագրի արդյունքներից է։ Եվ կփորձեմ, ես ինքս առանձնացրել եմ որոշ դիտարկումներ, հերթով քննարկենք եւ ներկայացնենք լայն հանրությանը։ Մի պահ դիտարկենք 2017 թվական եւ 2019 թվական։ Կառավարությունները դնում էին ծրագրեր, համրագրում էին արդյունքներ եւ հաճախ կներեք, բայց այդ արդյունքները չափվում են ընդհանրապես տնտեսական աճի ցուցանիշով։ Եվ դիտարկենք 7.5% 2017 թվական, 7.6% 2019 թվական։ Արդյոք այս ծրագրերի հասարակականության արդյունավետության տարբերությունը ընդամենը 0.1% է։ Իհարկե ոչ, եւ ես կփորձեմ դա հիմնավորեմ բազում, այսպես ասած, վիճակագրական նաեւ պնդումներով եւ ցուցանիշներով։ Առաջի ցուցանիշը, որը որ մենք խոսում ենք, ասում ենք, մենք պետք է աշնանաբար ընդհանրապես կարծում եմ տնտեսական աճի ցուցանիշի որպես քանակական ցուցանիշ վերաբերվենք միայն որպես բացարձակ արժեք, այլ պետք է դիտարկենք որակական ցուցանիշը եւ մենք անդադար պետք է խոսանք տնտեսական զարգացման, այլ ոչ թե տնտեսական աճի մասին, որը իր մեջ ներառում է նաեւ քաղաքական համակարգեր, սոցիալական ենթակառուցվածքներ, ինչքանով են սրանք արդյունավետ կենսագործվել։ Բայց այնուհանդերձ առաջինը ես կփորձեմ քանակական ցուցանիշներ, նաեւ դրան համընթաց քանակական ցուցանիշ, դրա որակական բաղադրիչը անդրադառնամ։ Իրական հնայի աճ։ Վարչապետը իմ գործընկերներն նշեցին, որ Եվրոպայում առաջի քանակական որպես ցուցանիշ աճով մենք առաջինն ենք եղել, ես ինքս փորձեցի արժույթի միջազգային հիմնադրամի տվյալները նայեմ, ասեմ, որ մենք պետք է արդեն ոչ թե Եվրոպայի հետ կարծում եմ համատենք, այլ համատենք աշխարհի հետ։ Եվ երբ որ մենք քննարկում ենք աշխարհում այդ ցուցանիշի աճով, մենք աշխարհում 7-րդ տեղն ենք գրավել, այնտեղ ավելի բարձր աճի թվեր են գրանցել, ըստ էության գաճաճ կամ համեմատաբար փոքր երկրներ, ես որպեսզի իհարկե այդտեղ մեծ երկիրեր կա, բայց ցածր եկամուտներ ունեցող, ես կարող եմ հնչեցնել, որպեսզի հավելյալ, այսպես ասած, փնտրտուքների կարիք չլինի։ Դրանց են Հարավային Սուդանը, Ռուանդան, Լիբիան, Դոմինիկան, Եթովպիան, Բանգլադեշը եւ գայսա Հայաստան, այսինքն հասկանալի է դրանց կենսամակարդակները, որ մենք դիտարկում ենք ոչ միայն Եվրոպայում, այլ նաեւ աշխարհի առումով մենք առաջանցիկ տեմպերով ենք զարգանում։ Հիմա հարց կարող է հնչի, բայց էլի 0.1% է, բայց էլի ավտոմեքենաների աճ եւ այլն, բայց 0.1%-ը սա էր, ասեմ, որ ավտոմեքենաներից հարկային մուտքերը կամ նպաստումը այլ հավասար պայմաններում, դա մոտարապես հարկային մուտքերի տեսքով 55 միլիարդ է։ Բայց այդտեղ մի հատ կարևոր հանգամանք կա, որ մենք մոռանում ենք։ Իսկ ինչպիսին էր աշխարհը 2017 թվականին, այսինքն աշխարհում աճի մակրո միջավայրը ինչպիսին էր եւ ինչպիսին է 2019-ին աշխարհում աճի մակրո միջավայրը։ Այս առումով ես պետք է ասեմ, որ աշխարհում 2017 թվականին միջինում արձանագրվել էր 3.9% աճ, որից զարգացող երկրներ, այսինքն առավելապես այն երկրների զամբյուղը, որտեղ որ մենք համադրելի ենք, 4.8%, եւ 2018 թվական աշխարհը 3.6%-ով էր միջինում զարգացել, զարգացողները 4.5, 2019 թվական աշխարհը 2.9, զարգացող երկրները 3.7։ Ինչի համար է սա կարևոր, որ երբ որ քո գործընկեր երկրներում տնտեսական աճի տեմպերը քիչ լինելով աշխարհում ըստ էության ավելի վատ պայմաններ դու արձանագրում ես ավելի համադրելի եւ ընդհանուր միջև ավելի բարձր աճ, սա նաեւ խոսում է որոշակի, այսպես ասած, առաջանցիկ տեմպերի մասին։ Եվ մենք այս առումով խզումը միջին վիճակագրական աշխարհի եւ խզումը նաեւ մեր համանման երկրների միջև ավելի արագ տեմպերով ենք ըստ էության որակական տեսանկյունից 2019-ին գրանցել, քան նույն 2017-ին։ Հիմա փորձեմ մի բան էլ մոռացա, այդ պետական պարտքի մասով էլ, որ 2017 թվականի մոտ 800 միլիոն դոլար էլ պետական պարտք էր վերցրել, այդ էլ թողում եմ ապագա սերունդներին, որպեսզի դրանք հաշիվներ անեն եւ տեսնեն, թե ինչքանով էր դրանք համադրելի։ Մյուս բանը, որը որ պետք է ասեմ, դա որակական փոփոխություններն, այսինքն օրինակ հնայի կառուցվածքում հանքարդյունաբերության մասնաբաժնի համատաբար կայուն եւ վերամշակող արդյունաբերության բարձր աճը, եթե մենք հիմա դիտարկենք թվերով, ես կարող եմ իհարկե փորձեմ նաեւ ասեմ, դա ըստ էության մոտարապես 4%-ային կետով 2017-ի համեմատ ավելացել է։ Խոսում ենք հարկերի մասին։ Հարկերը որպես թիվ
կլինի 200-500 էական չի։ Ինքը այդքան էլ միայն քանակական ցուցանիշ է, բայց կա որակական ցուցանիշ։ Դա հարկեր հնարաբերակցությունը եւ երկրորդ կարևորագույն դիտարկումը խոշոր հարկ վճարողներ, ընդհանուր հարկ վճարողների համատեքստում, երբ որ մենք ուսումնասիրություններ ենք անում, ինչ ենք նկատում, որ այս առումով եկամտային հարկերը ինչպիսին են օրինակ հենց ուղղակի հարկերը ինչպիսին են եկամտային հարկը, շահութ հարկը, դրանք այլ հավասար պայմաններում բիզնեսը ավելի դժկամությամբ կամ հարկային հավելյալ վարչարարությունն է պետք որ դու այս հարկերը նկատես։ Այն պարագայում, երբ որ ավելացված արժեքի հարկը եւ ըստ էության ակցիզային հարկը, դրանք համատաբար խոշոր բիզնեսը ավելի պատրաստական է։ Ինչի, որովհետև դա գնի վրա ըստ էության անաղոյակերն սպառողը վճարելու, այսինքն երբ որ մենք ուսումնասիրում ենք 2019-ի հարկային մուտքերի կառուցվածքը, մենք տեսնում ենք, որ ուղղակի հարկատեսակները եւս ավելացել են բավականորեն, իսկ հարկեր հնարաբերակցությունը եւս ավելի քան թիվը հստակ կարող եմ ասել, ավելի քան 1.38%-ային կետով ավելացել է։ Հաջորդը, երբ որ մենք դիտարկումներ ենք անում, գրանցված բիզնես սուբյեկտներ հարկային եկամուտների մասով որոշակի անուղղակիորեն եւ ընդհանրապես ներդրումային միջավայրի, ընդհանրապես բիզնես գործունեության համար անուղղակիորեն, այսպես ասած, որակական ցուցանիշը նաև գրանցված բիզնես սուբյեկտներ։ Այս առումով մենք պետք է ասենք, որ եթե մենք 1 տարվա կտրվածքով նայում ենք, մոտավորապես 15,000 ԱԶ-ա գրանցվել ավել, 5,000 ՍՊ, ՓԲ-ները, ԲԲ-ները մոտավորապես էլի 126-24։ Այսինքն բիզնես հետաքրքրությունը աճել է։ Ես ճիշտն ասած նկատում եմ, որ իմ նշած կետերով դրանք բավականաչափ շատ ենք, փորձեմ էլ ինչ-որ առումով հարայնացնեմ մնացածը։ Մյուս արդյունքը ՓՄԾ եւ բիզնես, ինչ ենք արել ՓՄԾ-ի համար։ ՓՄԾ-ի համար շեմ ենք բարձրացրել, որը որ ըստ էության 2019 թվականի հունիսի 9-ից այս շեմը ըստ էության 58.35-ի փոխարեն մենք բոլորովս դարձեցինք 115։ Ինչ ենք արել ընդհանուր բիզնեսի համար։ Այն գերավճարները, որոնք որ ըստ էության կային, անցումային գերավճարները, սրանք եւս ավելի քան 200 միլիարդ դրամով նվազել է։ Մյուսը Եվրոպարտատոմսերի թողարկումը կարող ենք էլի ասել, էլի է եղել, թվեր ներկայացնենք եւ այլն, բայց սրա որակական կոմպոնենտը կա։ Առաջինը երկիրը էլ ավելի գրավիչ է դարել եւ դրան հաջորդած օրինակ նույն այլ բանկային, այլ խաղացողների կողմից Եվրոպարտատոմսերը նվազեցրել են տոկոսադրույքը եւ որն ամենակարևորն է նաեւ սրանից այլ հավասար պայմաններում շարքային քաղաքացի մեր հայրենակիցը, որը հիմա մեզ լսում է, ինքը պետք է ավելի շատ մեծ չափով պետական պարտ վճարեր արտաքինի կոմպոնենտի, բայց մենք որ ավելի էժան այսպես Եվրոպարտատոմս ենք տեղաբաշխել եւ կարողացել ենք այդ պարտքը ինչ որ առումով վերակազմակերպենք, մոտավորապես 10 մի վարքան, հեսա հստակ թիվ ասեմ, 10 միլիոն դոլարի կարգի մենք հնարավորինս այդ բեռը, որը որ շարքային քաղաքացին պետք է վճարեր արտաքին պարտքի սպասարկման համար, համեմատաբար նվազեցրել ենք։ Մյուսը զբոսաշրջայությունը եւ արտարժութային հոսքը։ Դες առումով միջազգային պաուսներ ես հանդիպել եմ, ինչա տալի միջազգային պաուսներ, ինչ թիվ է եւ այլն։ Հենց տնտեսության դիմադրողականությունը եւ ֆորս մաժորային պայմաններում դիմակայելու հնարավորությունը դա ձևավորվում է այսպես միջազգային պաուսները, որը որ միայն 1 տարվա ընթացքում մոտավորապես 590 միլիոն դոլարով ավելացել է, այսինքն 26%-ով աճել է։ Այն իդեպ զբաղվածություն եւ գործազրկություն, այդ 87,000-ը, որ ակնհայտ է որ կա, դա երևում է նաեւ իմ ասած եկամտային հարկի ավելացումներով հարկային եկամուտների կառուցվածքում, հա, եւ ստեղ էլի 2.5%-ային կետով ըստ էության զբաղվածության մակարդակն աճ է։ Եվ պետք է նշեմ, որ նաև 2019 թվականի նոյեմբերին, 2018-ի իհարկե այս գնահատումներով, բայց աղքատության մակարդակը եւս նվազել է եւ ես վստահ եմ, երբ որ 2020 թվականի մենք արդեն 2019 թվականի տնտեսական աճի արդյունքները կդիտարկենք աղքատության մասին, ել ավելի մեծ չափով կլինի այս աճը։ Կապիտալ շինարարության մասին խոսվել է, որ 460 կիլոմետր պաշտպանության ոլորտի մրցունակության բարձրացումը, իդեպ պետական կառավարման բարեփոխումներ, ես հիշում եմ մեր գործընկերները հարցեր էին տալի, այ որ բարեփոխումներ եք անում, ինչ արնելու եւ այլն, ասեմ, որ մոտարապես տրանսպորտային միջոցները նվազել են, այսինքն ոչ թե մոտարապես հստակ 477-ով եւ պետական բյուջեի այս օպտիմիզացիայի արդյունքում տնտեսվել է մոտարապես 1 միլիարդ 278 միլիոն դրամ։ Խոսվում է ներդրումների մասով
այստեղ գերակա ոլորտներում ըստ էության մի շարք միջոցառումներ, որոնք եւս ներդրումային միջավայրով են պայմանավորված։ Էական աճ կա հարային կազմակերպությունների մասով, որը որ չի խոսվում, բայց սա պետք է շեշտել, սա օրինակ նույն ինչ որ առումով կորուստների նվազումը, հա, կլինի գազի բնագավառում, էլեկտրաէներգիայի բնագավառում, սա եւս կարևորագույն քայլեր են։ Եվ վերջում պետք է ասեմ, որ չափազանց կարևոր է, որ մենք հիմա խոսում ենք 2019-ի մասին, բայց գիտակցում ենք, որ կա ճգնաժամ, երբ 2020 թվականի միայն թվերը թվային առումով եթե մենք դիտարկենք, կարող է անկում լինի, բայց այդ անկումը, եթե որ մենք դիտարկենք օրինակ նույն 2009 թվականին անկման հետ, ես թվերը կհնչեցնեմ, աշխարհը ժամանակը ավարտվել է արդեն շուտվանից։ Մի վարքյան, եթե թույլ տաք, եթե աշխարհում միջին անկման ցուցանիշը մենք դիտարկենք, ապա այդ ժամանակահատվածում ըստ էության 0.1 էր, զարգացող երկրները աճել էին 2.8%-ով, Հայաստանի Հանրապետությունը գրանցեց 14.1% աճ, եւ սա այն պարագայում, երբ որ արտաքին պարտքը, այդ որը որ ուղղված էր հենց այդ կենսաթոշակներ, ՓՄԶ-ներին ակտիվություն եւ այլն, մոտավորապես 1.5 միլիարդ դոլարով աճեց։ Սա ինչի մասն է խոսում, որ բոլոր այս միջոցառումները, որը իրականացնում է կառավարությունը, նպատակ չունեն յուրայիններին աջակցելու, նպատակ ունեն թիրախային, հասցեական եւ մեծ շահառուների թվականակ ապահովող աջակցություն իրականացնելու համար։ Կներեք, այգին բանը չհասցրեցի, բայց հուսով եմ ինչ որ մի ձև կարողանամ սա ներկայացնեմ։ Շնորհակալություն։